Ռազմական ուղիղ ագրեսիա Թուրքիայի կողմից Հայաստանի նկատմամբ։ Այսօր ժամը 16:30-ից Թուրքիայի ռազմաօդային ուժերին պատկանող F-16 կործանիչները օթային բարձրացել Ադրբեջանի Գյանջա օդանավակայանից և ապահովում էին Ադրբեջանի Դալիար օդանավակայանից Հայաստանի Վարդենիսի տարածաշրջանի Վարդենիս, Մեծմասրիկ, Սոտկ տարածաշրջաններում տեղակայված բնակավայրերի և զինված ուժերի ցամաքային ստորաբաժանումների ուղղությամբ Ադրբեջանի Սու-25 և թուրքական արտադրության Բայրաքթար անօթաչու թռչող սարքերով ռմբահրթիռային հարվածները։ Տվյալ ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի ստորաբաժանումներին կրակային աջակցման մարտական խնդիր էր կատարում հյուրային ավիացիան։ Մարտական խնդիրը կատարելիս հակաօդային և օդային մարտերի ընթացքում թուրքական F-16 բազմաֆունկցիոնալ կործանիչը Հայաստանի օդային տարածքում խոցել է Հայաստանի զինված ուժերի ռազմաօդային ուժերի Սու-25 գրոհիչը։ Օդաչուն ցավոք հերոսաբար զոհվել է։ F-16-ն ըստ օբյեկտիվ հսկման միջոցների գտնվել է 60 կիլոմետր խորության 8200 մետր բարձրության վրա։ Սեպտեմբերի 29-ի վաղ առավոտյան ադրբեջանական կողմը վերսկսել է լայնածավալ հարձակողական գործողությունները Արցախի պաշտպանության բանակի պաշտպանական գծի գրեթե ամբողջ երկայնքով։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի խոսնակը հայտնել է, որ հարձակողական գործողությունների ընթացքում առանձին ուղություններով օգտագործում են TOS-1A ծանր հրետանային համակարգեր։ Պաշտպանության նախարարությունը զգուշացրել է, որ ստիպված է կիրառել ռազմական տեխնիկայի մեծ ազդեցություն ունեցող տեսակներ։ Օրվա ընթացքում Արցախյան ռազմաճակատի ամբողջ երկարությամբ ինտենսիվ մարտական գործողությունները շարունակվել են։ Հակառակորդի զրահատանկային ստորաբաժանումների ներգրավմամբ ձեռնարկել է գրոհներ հյուսիսային և հյուսիսարևելյան ուղություններով։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ մարտ են վարել՝ հուշկու հարվածներ հասցնելով հակառակորդի հարձակվող ստորաբաժանումներին։ Ժամը 17:42-ին կատարած գրառման մեջ Շուշան Ստեփանյանը նշել է, որ դրան նախորդող վերջին 3 ժամերի ընթացքում հակառակորդը կորցրել է ևս 12 տանկ։ Հակառակորդի մյուս կորուստների թիվը ճշտվում է։ Ստեփանյանը նաև Facebook-ի իր էջում տեսանյութ է հրապարակել, որտեղ երևում է, թե ինչպես է հակառակորդը խուճապի մատնված դիմում փախուստի։Պաշտպանության բանակի կողմից ադրբեջանական հենակետերի և զրահատեխնիկայի ոչնչացումը շարունակվում է։ Վաղ առավոտյան հարավային ուղությամբ խոցվել է հակառակորդի գրոհող զրահատեխնիկայի խումբ։ Օրվա ընթացքում հայտնի դարձավ մի քանի անօթաչու թռչող սարքերի ոչնչացման մասին։ Արցախի պաշտպանական գերատեսչությունը հրապարակեց նոր լուսանկարներ, ցուցադրելով թշնամական օդուժի կորուստները։ Ժամը 12:15-ին պարզ դարձավ, որ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից Իգլա զինատեսակով ոչնչացվել է հակառակորդի 2 ուղղաթիռ։ Հակառակորդը ունի նաև կենթանի ուժի մեծաթիվ կորուստներ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերթական տեսանյութն է հրապարակել, որտեղ ներկայացվում է ադրբեջանական բանակի կենթանի ուժի և տեխնիկայի հերթական խոցումը։ Ասմիկ Կոհանյան, Էպիկենտրոն։